Մաուրի գոդղս բատում շի պրիդոն խալվաշի սամաս սամոց նոմեր շի սադաց խոպիլի ոտխմուցտամի աթե սամխեդրո բատալիոնիս տարիտորի ազերսաբուլ շենովաշի ոտսամդը սոցիալ ուրա դավուցվելի ոջախի շեիջրա։ Հատգել ձեի Հելիս գրիտադա չիշկրիս չակետ ույթ նայլի բեջենիցես տավդացույս ամնիստրոս տանամշոմելի աչերեպս։ Համպոր մի տորմոցտա չույդ մետ իծլիս կալից դիլոպս Հելիշ է ուշալոս Սամխեդրո պիրեպս ռոմլեպից ոտխմոցտա Ավտոմանքար էպի ունդակ ամովիտես, կա ունդակ ատարս. Երդի ծոտ հելի արմոնքին։ Արդի ծոտ հելի արմոնքին։ Համշեցի խալվատ։ Հատո կաղթամդերի խալվատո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 լվ Իմպոն զերոցը կարտուլիոցնեպիս մտավրովա եկոնոմիկուրի զրդիտ ու մուշերովիս դա սիղարիպիս շեմ ծիրեպիտ տավսից ոնեպս, պատումշի էկո միգրանտեպիս ոծամդե ոջախի կուլավ սախլիս գարեշիա։ Սաց խորեպլիս մոտխոնի ծամխ Ամ շենոբեպսի շեիչրա էկո միգրանտեպի դա ուսակարոևի, դրո էբիտ սանամ սակարտուելոս խելի սուպլեմը դա աճարից, խելի սուպլեմը դա ակմախովիլեմց դա միսցեմց էրտանդերց սացխովրից, ռաց էկ ուտնիս ադամիանս, կանոնիտ Շենով արոմելից խոպիլի ոտխմուցտա միաթե Սամխեդրո բատալիոնիս բազազեմ դեպարելովս սացխորեպլատ գամող ուսադեգարիա։ Մոգալաք է բիստքմի տերիտորիամ խոլո դրոյբիտ պրոտեստիս նիշնատ դայիկ ավեսրատախելի ս Սամոցելի է, Սամիցելի է դավդիվարդ ազրի նունի չեմ ոծմավոդա, թկենի սուլի չիրեմ է, Սամիցելի է դավդիվարդ ազնի լուրի, կացի շուրի մի Նայլի բեջանից եմ տեղ է ուծտախուտ սուտխրարում դղիս պիրվել նախևարշի ձալիս գամողեն է բիտ հերթի պիրի դաղակավես խոլո շենոբաշի չեջրել խալխս դասալ է վից ալից արմիած ոտես։ Շեղուտ անետ խախնու ծխալի, ծխալի շէ, վիտի, վիտի! Մոգյանաբի չինագասակմտը սամինիստրոշի դակավեմիս պակտի արդագույ դաստոր ես, ադգիլ զեմ խոպմա պոլիցի էլ մակի տրադիցի ուլի պասուխի կապուցեց։ Հիկո միգրանտ էպի դա ուսախկարով էպի ախլա ոտխմուցտա միաթե Սամխեդրո բատալիոնիս տերիտորի ազեր չեպի անաբովերոն պրոտես արշեց խոտան վիտրի ատգելովրիվ խելի սուպլեմա մատ մոտխոնեպս արդա ագմաղոպիլեպս։ Կայի խանադա բավուշով սեղ ուղնելա, չեմի շուլևի արեն եսան, կայի խանադա բոլիցիալի է ուղնելա, դետացք են սուտխարի ակետան ծագի խանոն, դա սաճումելի գաճամոն, շեծուղթը, ատու շեծուղթը մողուտ անոսկած, ռոմքոն դեսրամիս ա